4-7 13 հունվար 2016-ի երեգոյան նորին սուրբոզություն դերդեր արամարաչին վեապար հայրաբեդին այցելեց Լիբանանի խորհրդարանի նախագահ Նաբի Բրիի ներգացուցիչ եւ ամալ գուսակցության ԿԱԿԳ-ն Թիվանի ադենաբեդ Շեխ Հասան Նասրի բադվիրագությամբ ընկերակցությամբ Բադվիրագությունը նորին սրբությամբ փոխանցեց նախագահ Բրիի եւ ամալ գուսակցության բարեմաղթությունները Հանդիպումը առիթմը հանդիսացավ ընդհանուր քննարկումի ենթարկելու միջին արևելքի ու հատկապես Լիբանանի առնչված հարցեր։ Վեաբար Հայրաբեդը շեշտեց Լիբանանը շրջանային հարցերեն հերու վահելու, նախագահական շուդափույթ ընդրություն գադարելու և Ղարավարչյան ժողովական կյանքը վերագազմակերպելու անհրաժեշտությունը։